Լավ ձեզ սիրելի այրենակիցներ, ես ամեն անգամ երբ ասում եմ, որ Հայկ Մարությանը որպես քաղաքապետ այնպիսի գործողություններ է անում, որոնց վրա ես էլ ավելի շատ եմ զարմանում, շատերը մտածում են չափազանցություն է դա, բայց հիմա ես էլի տեսա մի բան, որը չէի սպասում և չեմ բացառում, որ քաղաքի շատ տեղեր կան, բայց ամեն դեպքում ես հիմա գտնվում եմ կենտրոն վարչական շրջանում, իմ թիկունքում դուք կարող եք տեսնել այս շենքը, որը անմիջապես Խանջյան փողոցի վրա է, կարող եք մտաբերել, հա, սա այդ նորակառույց շենք Վարդան Մամիկոնյանի արձանից քիչ վերև, և այստեղից էլ այն կողմ արդեն ես հիմա անմիջապես նայում եմ Վարդանանց փողոցին, այսինքն ես գտնվում եմ այրաքաղաքի կենտրոնում, սա կոնկրետ տպագրիչների փողոցն է, և տեսեք ինչ են ուրեմն այստեղ թույլ տվել, ինչ շին թույլտվություն է տվել Մարությանը, թույլտվությունը տվել է 2019 թվականին, և հեսա տեսեք ինչ են արել, լավ, ուրեմն հիմա ես մայթի վրա եմ, ձեզ ցույց եմ տալիս այս մայթը, սովորական մայթ, նեղ, տեսնում եք այստեղ 4 հարկանի շենք, բնական է ոչ ամենակայուններից, և հիմա ձեզ ցույց եմ տալիս ինչի թույլտվություն է տվել այս մայթային հատվածում, ուրեմն այստեղ պիտի սկսեն կամ ավելի ճիշտ սկսել են փորման աշխատանքներ, և դուք տեսնում եք, որ այն անճոռնի երևույթը, որ մայրաքաղաքի տարբեր շենքերում շենքի անմիջապես դիմաց փորում են, այսպես ինչ-որ նոր առաջին հարկ են բացում, այսպիսի բաներ, մայթից են զրկում բնակիչներին, հիմա այստեղ հենց այդ վիճակն է, հիմա ես ձեզ ցույց եմ տալիս, ներսում փակել են, բայց բնականաբար ես կբացեմ, որ դուք ավելի լավ տեսնեք, հա, ոչինչ, ներսում, տեսեք ստեղ փորման ինչ աշխատանքներ են անմիջապես մայթի վրա իրականացրել, և այստեղ պետք է դուռ բացվի, այսինքն այս շենքի հիմքը, որ դուք տեսնում եք, պետք է փորվի, որը արդեն իսկ առաջին հարկի բնակչի մոտ ներսում ճաքեր է առաջացրել, այս հիմքը պետք է փորվի, և այսպես ինչ-որ առաջին նկուղային հարկի բան կառուցվի, ես նայեցի ամբողջ թույլտվություն, այսինքն թույլտվություն կա աստեղության, սա դժվար է կոչել, որ ինքնակամ է, այսինքն ոչ թե դժվար է, այլ այդպես ճիշտ չի լինի, սա ինքնակամ շինություն չէ, սա քաղաքապետարանի կողմից թույլ տված, աստեղության մայթի զավթում է, աստեղության շենքի հիմքերը խարխլող գործողություն է, որը աղավաղում է ամբողջ, այսինքն շենքի արտաքին վիճակը, և սա թույլ է տրվել 2019 թվականին դեկտեմբեր ամսին Հայկ Մարությանի կողմից, հիմա իմ ձեռքում են նաև բնակիչների ստորագրությունները, գիտեք նման դեպքերում միշտ քաղաքապետարանը կապ չունի ինչ ես ուզում անես, կապ չունի որ վարչական շրջանում ես ուզում անես, միշտ քաղաքապետարանը ասում է գնա բնակիչների ստորագրությունները բեր տվյալ շենքի, և ամեն անգամ ինչ ես լսում եմ, ամեն անգամ տարբեր ստորագրությունների թիվ են ուզում, հիմա այստեղ թիվը էական չէ, բայց էական այն է, որ այս համաձայնությունների տակ մեծամասամբ ստորագրել են ոչ թե շենքի այս թևի բնակիչները, այլ պատկերացրեք, այս շենքը տեղաձև է, և հակառակ են թևից, որը նույնիսկ ես ձեզ այստեղից չեմ կարող թույլ տալ, բնակիչներ ասել են, հա, մենք համաձայն ենք, որ այս կողմում լինի այսպիսի շինարարությունը, դուք հիմա իմ թիկունքում տեսնում եք Խանջյան փողոցի վրա անմիջապես եղած շինարարությունը, այսինքն ես մայրաքաղաքի կենտրոնում եմ, կենտրոնի բակում եմ, հիմա ես կրկին ցույց եմ տալի, թե հիմքերի վրա ինչ աշխատանքներ են կատարել, այսինքն հիմա այս հատվածը նախագծի համաձայն շենքի հիմքը պետք է քանդվի, պետք է փորվի համապատասխան այդ մեծ և ցնցումներ առաջացնող սարքավորման միջոցով, և
Այս վերևի հատվածում առաջացնի բնականաբար բազմաթիվ ճաքեր, բազմաթիվ վնասվածքներ։ Սա է Մարությանի կողմից թույլ տված շինթույլտվությունը կենտրոն վարչական շրջանում 19 թվականի դեկտեմբեր ամսին, որը ուղղակի ես չգիտեմ ինչ-ինչ բնորոշում տամ սրան, երբ նույնիսկ մյուս վարչական շրջաններում այսպիսի հարցեր լինում են, ասում են դե չէ, եթե շենքի վրա բացված չկա, մենք չենք թույլ տալիս, դա հնարավոր չի, բայց հիմա կոնկրետ ասենց ընդ որում ասում են, որ վթարայնության աստիճան ունի շենքը, չեն բացառում, որովհետև ինչպես ասացին 30 քանի թվի շենք է, հա, երևում է 5 քալից շենք է, ու այս իմաստով այս ինչ որ թույլ տվեց Մարությանը, իմ համար անակնկալ էր, նա փաստորեն այսպես արդեն քիչ-քիչ մոտենում ենք այն արդեն Երևան Սախայան, ասենք մի քիչ հետ են գնում, էլի այն ժամանակաշրջանին, թե այն ժամանակ ինչեր էին թույլ տալիս, հիմա արդեն Մարությանը անցել է դրան, ինչ ասեմ, ժողովուրդ ջան, կա շինթույլտվություն, ես բնակիչներին ասում եմ, որ սա հնարավոր չէ այլ կերպ, քան դատական կարգով լուծել, եւ դա իսկապես այդպես է, մենք էստեղ անելիք չունենք, որովհետեւ եթե քաղաքապետը տվել է այդ շինթույլտվությունը, այն հնարավոր է վիճարկել միայն այդ կարգով, իրավիճակը այսպիսին է, եթե ձեր շենքի բակում, ձեր գլխավերևում, ձեր ոտքերի տակ, ձեր բնակարանի ներքև այսպիսի բաներ սարքեն, ուղղակի իմացեք, որ 80% ձայն ստացած քաղաքապետը այլևս որևէ կաշկանդվածություն չունի այ այսպիսի բաներ անելու, ու այդ որ մենք կվերականգնենք մայրաքաղաքի տեսքը եւ այլն, ես կարծում եմ, ինչպես հայտնի սքեթչում են ասում, հեքիաթները կողքի բաժնում, եթե կան դեռ մարդիկ, ովքեր մտածում են, որ քաղաքում այսպիսի բաներ չեն արվում, հիմա արդեն ծավալներ ենք անել, որ բոլորը արդեն ձեր աչքով կտեսնեք։ Շնորհակալություն, այսքանով։